Քննարկում ենք հարց համար 41-ը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում եւ կառավարության այդ նույն որոշման մեջ փոփոխություններ կատարելու եւ գնման պայմանագրերում փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է 21 թվականին չավարտված եւ 20 թվականից սկսված որոշ աշխատանքների, ճանապարհների հիմնանորոգման աշխատանքների ավարտման համար գումար հատկացնելով, դրանք մեր տարբեր մարզերում միջպետական, հանրապետական եւ տեղական նշանակության տարբեր ճանապարհներ են։ Ընդհանուր առմամբ 53.1 կիլոմետրի մասին է խոսքը, որից 35.4 կիլոմետրը դա նախորդ 21 թվականից անավարտ մնացած ճանապարհներն են, որոնք հիմա ավարտում ենք եւ պետք է վճարենք շինարարներին, իսկ 17.7 կիլոմետրը արդեն հիմա ենք սկսում նոր ծրագրեր են այս տարի կանենք, կավարտենք։ Այդ ճանապարհներից 8 կիլոմետրը հանրապետական նշանակության են, 1.4 կիլոմետրը, ներողություն, 8-ը միջպետական, 1.4-ը հանրապետական եւ 8.3 կիլոմետրը տեղական նշանակության ճանապարհներ են։ Ընդհանուր առմամբ նախագծով նախատեսվում է հատկացնել 4.267 միլիոն դրամ մեր նախարարությանը, որից 4.183 միլիոն դրամը շինարարության համար է, 55 միլիոն դրամը տեխնիկական հսկողության և 27 միլիոն դրամը հեղինակային հսկողության համար, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, կարծում եմ այս դեպքում էլ իմաստ ունի նշել, թե որ ճանապարհների մասին է խոսքը, մասնավորապես M2 միջպետական նշանակության ավտոճանապարհ Արենի Ելփին Չիվա 3.4 կիլոմետր հատված Բայոցձորի մարզում աշխատանքներ ընթացքի մեջ են, M2 միջպետական նշանակության ավտոճանապարհի Սյունիքի մարզ Շաքի 6.2 կիլոմետր հատվածի Նորոքում աշխատանքներ ընթացքի մեջ են, M3 միջպետական նշանակության ավտոճանապարհի Արագածոտնի մարզի Ապարանի հատվածում 3.5 կիլոմետր հատված աշխատանքները ավարտական փուլում են, M4 միջպետական նշանակության ավտոճանապարհի Տավուշի մարզ Դիլիջանի Վոլորանի 7.7 կիլոմետր հատված աշխատանքները ավարտական փուլում են, M13 միջպետական նշանակության ավտոճանապարհի Կոտայքի մարզի Անգեղակոտ Շաղարտ 8 կիլոմետրանոց հատված աշխատանքներ ընթացքի մեջ են, H3 հանրապետական նշանակության ավտոճանապարհի Կոտայքի մարզի Գառնի Գողթ ճանապարհի 6 կիլոմետրանոց հատվածը, H32 հանրապետական նշանակության ավտոճանապարհի Ամասիա Ցողամարգ Շիրակի մարզի 10 կիլոմետրանոց հատված, Շիրակի մարզի Այգեբաց Վարդակար 5.3 կիլոմետրանոց հատված տեղական նշանակության ավտոճանապարհի, Գեղարքունիքի մարզ Մարտունի քաղաքի Սայաթնովա փողոց 2.5 կիլոմետր հատված և Շիրակի մարզի Արտիկ համայնքի Սպանդարյան փողոց 0.53 կիլոմետր հատված աշխատանքները նույնպես ընթացքի մեջ են, բայց պարոն Սանոսյան, ես այստեղ նկատեցի Դիլիջանի Վոլորանների աշխատանքները գրված է, որ ավարտական փուլում էր, բայց տպավորություն կար, թե ավարտվել են այդ աշխատանքները, որտեղ ես 2 անգամ անցել եմ, այնտեղ աշխատանք չկա արդեն։ Դուք ճիշտ եք նկատել, պարոն վարչապետ, սա ավարտված աշխատանք է, բայց ավարտված աշխատանքի որակի հետ կապված կա խնդիր, հիմա ունենք համաձայնեցում շինարարի հետ, գիտի ինչը պետք է շտկի, ինչքան քանի կիլոմետր, ուղղակի մենք հիմա գումարը բերում ենք նախարարություն, իրենք աշխատանքները կշտկեն և այնտեղ մի քանի հենասյուներ ենք ավելացնում անվտանգության համար, որից հետո գումարը կվճարենք։ Մյուս ծրագրերում էլ նման աշխատանքներ կա, այսինքն 21 թվականի ծրագրեր էին, որոշակի թերություններ կային օբյեկտիվ կամ սուբյեկտիվ, իրենք կշտկեն բոլորը, նոր գումարները կվճարվեն։ Բայց հիմա դա նշանակում է, որ մենք երկրորդ անգամ ենք վճարում, ոչ, մենք իրենց չէինք վճարել, չէինք ընդունել, չէինք վճարել։ Այսինքն թերությունը ֆիքսել էինք, համապատասխան վճարում չէինք իրականացրել, հա, հիմա իրանք թերությունները կշտկեն, մենք կգնանք, կընդունենք, կհամոզվենք, որ թերությունները շտկված են,
Եվ այս գումարը միայն դրանից հետո իրենց հաշիվներին կհայտնեն։ Այս գումարը հիմա տրամադրվում է նախարարությանը, բայց ոչ դեռ շինարարին։ Իրենք թերությունները կշտկեն, մենք երբ աշխատանքը կընդունենք, արդեն մեզ մոտ կլինի, արագ կվճարենք։ Դե գիտեք, ես կարծում եմ, որ մեր դիրքորոշումը պետք է շատ հստակ լինի, մենք անորակ աշխատանք պետք է որևէ պարագայում չհանդուրժենք, և այստեղ շատ սկզբունքային մոտեցում պետք է ցուցաբերվի, և իհարկե նաև, բայց նաև կարգ պետք է ունենանք, եթե ընկերություններ կան, որոնք շարունակաբար, ասենք մեկ գնացինք, ընդունեցինք, տեսանք թերություն կա, երկու գնացինք, ուրիշտեղ թերություն կա, արդեն պետք է նաև համապատասխան վերաբերմունք ձևավորենք այդ ընկերությունների նկատմամբ, որովհետև ճիշտ է, մենք պարտադրում ենք թերությունը վերացնում են, բայց եկեք բայց ժամանակը, որը մենք կորցրել ենք, էդ էլ եկեք հաշվենք, որը ոչ մի գնանշումով սահմանված չի, բայց շատ կարևոր է։ Եվ պարոն Խաչատրյան, մենք ունենք այդպիսի մեխանիզմ, որ եթե կա ընկերություն, որը պարբերաբար թերություններ են իհայտ գալիս, մենք որոշակի իրենց, այսպես ասած, այսինքն ինչ-որ նեգատիվ կամ պոզիտիվ ռեյտինգավորման համակարգ ունենք մենք պետական գնումների համակարգում։ Վարչապետ, մեր ունեցած համակարգը ներկայում իր պարտավորությունները չկատարելու հիմքով սև ցուցակներում կազմակերպության հայտնվելն է, որ հետագա մասնակցությունը սահմանափակվի այլ ռեյտինգավորման համակարգ, թե որն է ավելի լավանում, որը չէ, չունենք, բայց ուզում եմ հիշեցնել մի կարևոր կարգ, որը ձեզ մոտ քննարկել ենք։ Մենք հիմա մի նախագիծ ենք բերելու առաջիկայում կառավարության քննարկմանը, որ առանձին դեպքերում մրցույթը կամ գնումը անցկացվի գնման առարկան ըստ արդյունքի նկարագրելու եղանակով, դա արագացված ընթացակարգ է, սկզբում մենք կկիրառենք միայն հրատապ դեպքերում, բայց այդտեղ անկյունաքարային նշանակություն ունի կազմակերպության հեղինակությունը կամ վարկը, այսինքն կարճ ցուցակ ենք ունենալու կազմակերպությունների, որտեղ այն կազմակերպությունները, որոնք անցյալ պատվերների կապակցությամբ իրենց ճիշտ են դրսևորած եղել, այդ կազմակերպությունները ցուցակում կներառվեն։ Եվ այդ եղանակով, երբ որ մենք մի քանի անգամ դա կաշխատացնենք, այդ վարկանիշավորման, այսպես ասած, կամ հեղինակության և վարկի հիման վրա իրենց ցուցակները կունենանք, հնարավոր է ապագայում այդ հանգամանքը կարողանանք նաև հաշվի առնել։ Այսինքն մեկ քայլ կկատարենք այդ ուղղությամբ, բայց դա ընդհանրական չի լինի առայժմ։ Դե, պարոն Խաչատրյան, կարծում եմ իմաստ ունի այս ուղղությամբ մտածել, որովհետև ես ուզում եմ, որ մենք պարզ արձանագրենք իրավիճակը, այսօր հսկայական ծավալի աշխատանքներ են իրականացվում, ֆինանսավորումը կառավարությունը իրականացնում է մասնավոր հատվածը, և մենք ուրախ ենք, որ մասնավոր հատվածը նաև եկամուտներ ստանում, բայց այդ կատարվածի և չկատարվածի պատասխանատվությունը մնում է կառավարության վրա, ընդհանուր միջև ժամկետները։ Եվ ասենք, մենք չենք կարող, ես կարծում եմ, որ մենք այդպիսի համակարգ պետք է մտածենք, որպեսզի ռեյտինգավորենք ընկերություններին, որովհետև շինարարի վարքագիծը շատ կարևոր է, ինչ նշանակում, ասենք, ինչի պիտի որակի պրոբլեմ լինի որևէ աշխատանքի, ինչի պիտի որակի աշխատանքի որևէ պրոբլեմը լինի, ինչի որևէ պաշտոնյայի կաշարք են տվե, հատկատ են տվե, ինչի պիտի լինի օրինակ։ Ինչ նշանակում աշխատանքը գնանք, իրականացնենք, պետությունը այդքան փող դնի, ռեսուրս ծախսի, վերջում պարզվի աշխատանքը որակյալ չի։ Ու այդ կազմակերպությունը ինքը ուղղակի պետք է ասի, հա դե որակյալ չի, բաներողությունը ինչի համար է, փողը տվեք կանանք, չի կարա տենց լինի։ Այսինքն մենք պետք է նաև որոշակի վարքագից կարողանանք պարտադրել ընկերություններին, բան ենք անում, ժամկետներն են ձգձգում, չգիտեմ, օբյեկտիվ, սուբյեկտիվ, այդ ամեն ինչը պետք է որոշակի ռեյտինգավորում ասնի, որ մենք տեսնենք, այս ընկերության այդ կառավարությունը ուզում է գործ ունենա, թե չի ուզում գործ ունենա։ Շատ լավ ազատականացրել ենք, և դաշտը որևէ խնդիր չկա, իմիջիայլոց այդ խոսակցություններն էլ անընդհատ, որ ինչ-որ քննարկում են, այսօր երկրում շինարարական ընկերություն կա, որ աշխատանքի պրոբլեմ ունի, որ աշխատանք չի ստանում, չկա տենց ընկերություն, ընդհակառակ այնքան աշխատանք են վերցնում, չեն հասցնում անեն, արդեն մենք ենք բան իրանց հետևից ընկնում, խնդրողի կարգավիճակում, բայց այս աշխատանքն էլ արեք, այդ ի՞նչ ձև է։ Մի հատ էլ վերջում պարզվում է, անվորակ են անում, բան այսպես ջուրտուքշի արա գնա, որ մյուս աշխատանքը անենք, չի լինի տենց։ Հստակ պետք է կառավարությունը ունենա լծակներ, որովհետև այդ միլիարդներ ենք դնում, հետո պարզվում է, որ որակով չեն արել, իսկ ինչի չեն որակով արել,
Dran, pentru că evhetul el, menk iran, jamana ca corsul, menk iran vera cancru, menk el în ingumar, tan menk vecharu menk. Așa că menk voci mi ban, compensația ce înc stan, menk bani amar, voi iran cașcatan cam stan menk. Tu gândești că am nașat să spun vârsta pe paimana grea în partea voastră nu e jamana când cea mai luhamar, pata să nu tuți am ijos nerica. De pe că da aravel xstas nai. Iesu mem sa antgetel, vorzu mem antgetel. În jamana vor pata sarcat cana pară cand vomer, vor asumen că zvon se de asumen stere seng tal stere înci înci ane mici negas nu meng mici paragas nu meng mici ce seng anum. Ci et regimă pe ca verceațineel. E pe ca vorra chi înăcat mă blini țaerea he hăscoguțiu. Meng elia se mânta peți meng mer standard nerov. Meng hascanalo vormi în cam ce care kilometra nu strici canel, meng chima mer standard nere, ce în Parișa, Danda în Barța nu vor me și nel, an hahtare, liberne, dinanți vorrea citene. Ați li uzume în gățel vor en standard vor ov men chesor cean apare în caruțum. E standardă mer sărtov ci. E standard în sărt standardă ci vor să mecheru dari cean apare. Ce n-ați de spiti asem vor ca șinarne, șinare, șinare la șcatan că tarbe. Nu nici vizual la tarbe. Voracă. E men pe ca la așcatan ca în ochneri în caruana în cajalere. E vet gava pare care vor, e for rating a vor, în care va ține șat de pchirim, e for aragaș ca tankner, în ara vor pet ca ei dacă în asta el e alt tarberea ci ca mec am zis apet că nu manel, menche de rating of, com norușmeng, e identet, ar tenka dar n-am care va lucea în gorț în cher, e vet de pchirim, e for hrata gnuma pet chira ca în asta el, n-ai vor încov, e checet popocțiunele ane, vor pe zi pata s-a atuțit un mețan. Արդեն նախագիծը ուղարկված է վարչապետի աշխատակազմ, հաջորդ նիստում հուսով եմ արդեն կզեկուցենք նրան վարչապետ։ Շատ լավ, այլ դիտարկումներ համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նաև այս թվերն է ցույց տալիս, թե մենք որակին ինչ ուշադրություն ենք դարձում։ Տեսեք, 53 կիլոմետրից 35-ը 21 թվականի աշխատանք է։ Այսինքն մենք նայել ենք, ինչ որ բան մեզ չի գողացրել, չենք ընդունել, չենք վճարել և հիմա հնարավորություն ունեն իրենք շտկելու նոր ստանալու։ Միակ լեզուն, որ շինարարներում մենք իրար հետ պետք է շփվենք, դա որակի լեզուն է, այլ լեզու չկա։ Մյուս բանը, քանի առիթը ես հնչեցնեմ մեզտեղից, հաճախ է հնչում, որ դե կառավարությունը հլը փողը չի տվել, ասում են իրենց գործընկերներին, ասում են շինարարությունում աշխատող բանվորին կամ տեխնիկայի վրա եւ այլ։ Պաշտոնապես ասում եմ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ոչ մի շինարարի ոչինչ պարտք չէ։ Այսօրվա որոշումը նորից ցույց է տալիս, որ մենք դեռ իրենք աշխատանքը չշտկած, որպիսի գումարը երկար չմնա մեզ մոտ, կառավարությունից բերում ենք նախարարություն, որպիսի հենց շտկեն տանք։ Այսինքն այդ որ որոշ շինարարներ տարբեր տեղերում հնչեցնում են, դե կառավարությունը այսքան գումար է պարտք եւ այլն, մենք ոչ մեկի ոչինչ պարտք չենք։ Իրենք դեռ աշխատանքը չեն ավարտել, դրա համար էլ չեն վճարվել եւ ավելին հնչեցնեմ։ 47.1 միլիարդ դրամ այս տարի հիմնանորոգման համար գումար է հատկացված, 47.1-ից այսօրվա որոշումով 42.5-ը արդեն տրվել է նախարարության։ Սա աննախադեպ ցուցանիշ է, այսինքն մենք բավական առաջ ենք ընկել, գումարները վերաբաշխում տանում ենք նախարարություն, որ շինարարը կատարողական աշխատանք բերի, ակտ բերի, տեղում կվճարենք, մնում է իրենց բարեխիրճ աշխատանքը, արագ աշխատանքը եւ այլն։ Բայց ուզում եմ նաեւ լավ նոտայով ավարտել այս ամբողջ խոսակցությունը, ասել, որ այս 47.1 միլիարդով նախատեսված է 136 վայրում, 68 վայրում նախագծային աշխատանք, 68 վայրում շինարարություն։ 68 շինարարությունից 18-ը 21 թվականի հետ կապ ունի։ 50 շինարարություն ամբողջովին նոր պետք է սկսվի 22 թվականին, հիմա 50-ից, որ վերևից նայենք, 36-ում այս պահին կա շինարարություն։ Այսօրվա որոշումից հետո 4 կամ 5 տեղում նորից շինարարություն կսկսվի մոտ օրերս, այսինքն ամբողջովին պատրաստվել են, սպասում էին, որ որոշումը գումարն հատկացնենք, այս նորերի մասն է խոսքը, գնան սկսեն, կստացվի, որ 50 տեղից 40-ում հիմա շինարարություն կլինի։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, պարոն Սանոսյան, իհարկե մենք աշխատանքային կարգով այդ հարցը քննարկել ենք, նաև փոխվարչապետի հետ ենք քննարկել, բայց ելի պիտի ուշադրություն հրավիրեմ հետևյալին, կարող մի քիչ ման հնչի, էգոիստական հնչի, բայց ամեն դեպքում բոլոր այն վայրերում, այն գյուղերի, մուտքերի մոտ, երբ որ մենք
խոստացել ենք մարդիկ հարց են բարձրացրել եւ մենք խոստացել ենք գյուղական ճանապարհներ եւ այլն, այդ բոլոր ծրագրերը հատ-հատ պետք է իրականացվի եւ դա պետք է առանձնահատուկ։ Մենք իհարկե բոլոր ճանապարհներն ենք կառուցելու, բայց այնտեղ որտեղ խոստացել ենք, իհարկե նրանք առաջնահերթություն են, այսինքն նախընտրական շրջանում ինչ-որ խոստացել ենք, պետք է հատ-հատ իրականացվի, և պիտի նաև ասեմ, երեք այդ թեմայով խոսել եմ, բայց հրապարակային էլ, չգիտեմ, գուցե նախկինում եմ ասել հրապարակային, բայց շատ լավ տեսարան էր, երբ որ նախընտրական շրջանով ճամփորդում էինք երկրում, և ես հեռվում տեսնում եմ, որ մարդիկ են հավաքված գյուղական ճանապարհի մոտ, հիշում եմ, որ նախորդ անգամ այդտեղ խոստացել են, որ ճանապարհ կկառուցվի, ու լարվում էի, բայց դեպքերի 99%-ով մարդիկ ուղղակի հավաքվել էին շնորհակալություն ասելու, որ խոստումը շատ արագ կատարվել է, սա բան չի, զուտ քաղաքական դիվիդենդի հարց չի, ամենևին սա մարդկանց նկատմամբ հարգանքի հարց է, եթե խոստացել ենք, ուրեմն պատշաճ ժամանակում պիտի անենք այն տրամաբանությամբ, որ մենք ընդհանրապես խոստանում ենք, որ մենք բոլոր ճանապարհները հատ-հատ կառուցելու ենք, համեցեք, եւ ոչ միայն ճանապարհը։ Եթե թույլ կտաք, մենք նախորդ շաբաթը Արարատի մարզայցի ժամանակ 7 վայր ենք այցելել, որոնցից 2-ը եղել են ձեր այդպիսի խոստումներից, և մենք արդեն իրականացրած գնացել ենք, համեստաբար չեն կաղմկել, բայց բան չի չեք ասել, ասենք ժամանակին դուք ասել եք, աշխատանքն արվել է, ուզում եմ ասել, այսօրվա տեղեկանքի մեջ դուք երկու նյութ կարդացիք, մեկը Անգեղակոթի 8 կիլոմետրն է, մյուսը Մարտունու Սայատնովա փողոցը, երկուսն էլ ձեր քաղաքական խոստումներն են, հիմա իրականություն դարձած վճարում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այլ հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։